Նրան տապանում հյուրընկալել եմ քաղաքագիտության դոկտոր, հրապարակախոս Արկադի Վարդանյանին։ Պարոն Վարդանյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Իրան-Իսրայել պատերազմի 4-րդ օրն է ընթանում։ Իրանի նախագահը Մակրոնի հետ հեռախոսազրույցում նշել է, որ Թեհրանը երբեք չի մտադրվել եւ չի ձգտում միջուկային զենք ունենալ եւ միշտ պատրաստ է եղել երկխոսության միջոցով փոխըմբռնման եւ համաձայնության հասնելու։ Հարցի առաջանում այդ դեպքում ինչու հնարավոր չեղավ խուսափել այս բախումից։ Ակնհայտ սուտ է ասում։ Գիտեք ինչու, որովհետեւ այն պահից, երբ Իրանում տեղի ունեցավ այսպես կոչված իսլամական հեղափոխությունը 1979 թվականին, այդ կրոնապետությունը պաշտոնապես հայտարարեց, որ իր կողմից վարվող քաղաքականության համար մեկ խնդիր է, դա Իսրայել պետության ոչնչացումն է։ Այստեղից արդեն կարելի է եզրակացություններ անել։ Եվ հետո վերջերս կարծեմ 2 օր առաջ Իսրայելի վարչապետ Բենյամին Նետանյահուն հայտարարեց, դիմելով իր հասարակությանը, հայտարարեց, որ Իսրայելը արդեն մոտեցել է ուրանի հարստացման այն աստիճանին, որ իրեն թույլ է տալիս ուղղակի օրերի ընթացքում, մի քանի օրերի ընթացքում ստեղծել 9 հատ ատոմային ռումբ։ Դե պատկերացրեք, որ մի երկիր, ով պաշտոնապես հայտարարում է, որ պետք է ոչնչացնի Իսրայելը, ինչպիսի վտանգ է ներկայացնում Իսրայելի համար։ Եվ այստեղ ես կարծում եմ տրամաբանական են Իսրայելի կողմից ձեռնարկած այն միջոցառումները, որոնց ականատեսն ենք մենք այսօր։ Գիտեք ինչ, ընդհանրապես Իրանի հետ կապված բոլոր տեսակի խնդիրները մեզ հայերիս համար այսպես ոչ միանշանակ պատկերացում են ստեղծում։ Ես կարծում եմ, որ մենք հայերս իրանցիներին, ես նկատի ունեմ Իրանի ժողովրդին, միշտ վերաբերվել ենք ամենայն ջերմությամբ, որովհետև ընկալել ենք իրանցիներին որպես բարեկամական, եթե չասենք ավելին, եղբայրական ժողովուրդ, ինչ այդպես էլ կա։ Պատմության տեսանկյունից հենց այդպես է, մեզ համար իրանցիները, պարսիկները եղբայր ժողովուրդ են։ Բայց արդեն 46 տարի է, ինչ Իրանը դարձել է կրոնապետություն։ Եվ այդ կրոնապետության առկայությունը փաստորեն Իրանին հետ է շպրտել մի մոտ 2 դար դեպի միջնադար։ Երկիրը աղքատացել է, երկիրը հետընթաց է ապրում։ Ես անձամբ մի քանի անգամ եղել եմ Իրանում եւ իմ աչքերով եմ տեսել, թե ինչպես է ապրում հասարակ շարքային ժողովուրդը, ինչպիսի ցածր մակարդակի վրա է գտնվում երկրի սոցիալ-տնտեսական վիճակը, եւ երբ համեմատում ես այն ժամանակների հետ, երբ Իրանը ղեկավարում էր Մոհամմադ Ռեզա Փեխլևին, Շախին Շախը, ապա այստեղ իհարկե համեմատությունը բոլորովին այսօրվա Իրանի օգտին չէ, որովհետև այն ժամանակ պատահական չէ, որ Իրանը անվանում էին Թեհրանը եւ Իրանը համարում էին մերձավոր արևելքի աստղ, փայլող աստղ։ Երկիրը զարգանում էր, երկիրը հարստանում էր, երկիրը առաջադիմում էր
բոլոր տեսանկյուններից, եւ սոցիալ-տնտեսական, եւ մշակութային, եւ ուրեմն կրթագիտական, եւ բոլոր այլ ասպարեզներում։ Բայց այն ինչ որ իրենից ներկայացնում է այսօրվա Իրանը, իհարկե անհամեմատելի հետընծած ապրած երկիր է։ Սա իհարկե բոլորովին չի վկայում կրոնապետության այսօրվա պարագլուխների նկատմամբ աջակցության մասին, որովհետև վերջին միջազգային սոցհարցումների արդյունքում պարզվում է, որ մոտավորապես հասարակության 75%-ը երազում է այդ ռեժիմի փոփոխության մասին։ Մարդիկ չեն ուզում այլևս։ Եթե չեն ուզում, պարոն Վարդանյան, ում են սպասում մարդիկ, ինչ է, պետք է սպասեն, որ դրսից ինչ-որ գործողություններ լինեն, նոր ռեժիմ փոխվի, թե իրենք չեն հասկանում, որ իրենք են փոխողը երկրում իրավիճակը։ Չէ, դե մենք տեսանք, վերջին մի քանի տարիների ընթացքում մենք տեսանք, որ մի քանի այս կամ այն աստիճանի պորտկումներ եղել են հասարակության մեջ, որոնք դաժանաբար ուղղակի ոչնչացվել, խեղդվել են այդ կրոնապետության պարագլուխների քաղաքականության արդյունքում։ Մենք տեսել ենք նույն դաժանությամբ, ինչպես այսօրվա Պուտինյան Ռուսաստանը խեղդում եւ ոչնչացնում է ցանկացած ուրեմն պորտկում ժողովրդի կողմից, հասարակության կողմից, նույն դաժանությամբ Իրանի իշխանությունը ոչնչացնում է ցանկացած այսպես ցանկացած փորձ փոխել երկրում իրականությունը եւ առավել եւս փոխել ռեժիմը։ Բայց հիմա մենք տեսնում ենք, որ վերջին տվյալներով ես այսօր առավոտ լսեցի այդ վերջին նորությունը, արդեն Իսրայելի հարվածներից այդ կրոնապետության պարագլուխները բավականաչափ վախեցած են։ Ընդհանուր մինչև այն, որ այաթոլլահ Ալի Խամենեին տարել են ինչ-որ Աֆղանստանի սահմանի կողմերում գտնվող բունկերում են պահում, իսկ որոշ աղբյուրների համաձայն նաև գաղտնի բանակցություններ են ընթանում Ռուսաստանի հետ, որպեսզի այդ այաթոլլաների խումբը, որը բաղկացած է 75 այաթոլլաներից, այսպես իրանական իսլամական պոլիտբյուրո, ինչպեսին խորհրդային միությունում էր, ամբողջ կազմով տեղափոխվի Ռուսաստան։ Արդեն այդ աստիճանի լուրեր են պտտվում։ Սա նշանակում է, որ Իրանը արդեն հասկացել է, որ Իսրայելի հետ, այսպես ժողովրդական լեզվով ասած, քյալլա տալը իր ուժերից վեր է, նա չի կարող դիմակայել, չի կարող դիմադրել։ Եթե տեղեկությունները ճիշտ են, ներողություն, սա նշանակում է, որ իսկապես արևմուտքը կհասնի ռեժիմի փոփոխության այդ պլանին Իրանում։ Ես չի ասի արևմուտքը կհասնի, ես կասեի, որ Իսրայելը կիրականացվի Իրանի ժողովրդի այսպես սպասելիքները իրենց կողմից սպասվող փոփոխությունը, որովհետև իրենք շատ լավ հասկանում են, որ առանց ռեժիմի փոփոխության երկիրը որևէ առաջխաղացում չի կարող ունենալ, երկիրը չի զարգանալու, այլ ընդհակառակը քայլ առ քայլ շարժվելու է դեպի միջնադար։ Այնպես որ այստեղ ամեն ինչ հասկանալի է եւ ամեն ինչ ընթանում է պատմության տրամաբանության ուղիով։ Սա այն տրամաբանությունն է, որը հնարավոր չէ շեղել ոչ մի կերպ, որքան էլ ցանկանան այդ նույն այաթոլլաները կամ իրենց հետ սերտ կապեր ունեցող Պուտինյան ռեժիմը, որը միջանոց ճիշտ այնպես, ինչպես
դավաճանեց Բաշար Ասադի ռեժիմին մի քանի ամիս առաջ, այն ինչ որ մենք տեսանք տեղի ունեցավ Սիրիայում, ճիշտ այդպես նաև դավաճանում եւ քծում է, այսպես ասենք, Իրանի այդ այաթոլլաների ռեժիմը։ Ինչ արեց Ռուսաստանը։ Չնայած կնքել էին ինչ որ ռազմավարական գործընկերության փաստաթղթեր համաձայնագիր էին կնքել, չգիտեմ ինչ էին արել, բայց ուր է Ռուսաստանը, ուր է Պուտինը։ Ինչու օգնության ձեռք չի մեկնում։ Դե օգնության կարիք հենց Ոչ մի բան, միայն Մարիա Զախարովայի մակարդակով ինչ որ հայտարարեցին, որ Իսրայելի հարվածները անընդունելի են, չգիտես ինչ, այնտեղ խախտում են ուրեմն միջազգային օրենքները, կանոնները եւ այլն։ Դրանից են կողմ Ռուսաստանի օգնությունը չերևաց ոչ մի ձևի։ Ռուսաստանը միշտ էլ այդպես է վարվում։ Մենք մեր օրինակով շատ լավ գիտենք, չէ՞։ Ինչ խոստումներ ենք ժամանակին ստացել Ռուսաստանից եւ ինչ ունեցանք արդյունքում։ Պարոն Վարդանյան, եթե չեմ սխալվում, պատերազմի երկրորդ օրներ ամերիկյան պարբերականները գրեցին, որ Իսրայելը պլանավորել է 12-օրյա գործողություն, այսինքն 12 օր դեռ կհարվածեն Իրանին, եւ մյուս կողմից էլ Թրամփը հայտարարում է, որ իսրայելական հարվածների ուժգնությունը, այդ հարվածների արդյունքում իրանական կողմի կրած կորուստները կստիպեն, որպեսզի Իրանը նստի բանակցությունների սեղանի շուրջ եւ այդ խաղաղությունը հաստատվի, այսինքն ընդունեն պայմանները, որոնք Իրանին ներկայացվում են։ Դուք հանգուցալուծումը ինչպես եք տեսնում, գործողությունները դեռ երկար կշարունակվեն եւ արդյոք կգտնվի խաղաղ լուծում։ Ես տեսնում եմ, որ Իրանը արդեն պատրաստակամություն է հայտնում դադարեցնել այդ պատերազմը, որովհետեւ 3 օրվա երկրորդ կեսում արդեն ես լսեցի, որ Իրանի արտաքին գործերի նախարար Աբբաս Արաքչին հայտարարեց պաշտոնապես, որ Իրանը պատրաստ է վերսկսել բանակցությունները եւ ինչ վերաբերում է միջուկային այդ ուրեմն ծրագրին, ապա այդ ծրագրի սահմաններում կանգնեցնել այն մակարդակը, որը նախատեսված է միջազգային հանրության պայմաններով, առաջին հերթին ՄԱԳԱՏԵ-ի, որը այսպես որոշակի սահման է դրել ուրանի հարստացման մակարդակի վերաբերյալ եւ փաստորեն Արաքչին այդպես էլ ասաց, այսինքն սա արդեն նշանակում է, որ Իրանը արդեն հետ քայլ է անում։ Բայց նաև ասում են գործողությունները չեն դադարի այնքան ժամանակ, քանի դեռ այսպես ասած վրեժը լուծված չէ եւ դա ասվում է բացառապես այսպես կոչված դեմքը պահպանելու համար, դե որովհետեւ հո չէին կարող ձեռքերը վեր բարձրացնել եւ ասել, որ մենք հանձնվում ենք, ել մեզ մի ռմբակոծեք, ուրեմն հարվածներ մի հասցնեք, այդպես չի լինում։ Սա դիվանագիտական հնարք է, որը իհարկե օգտագործում է Իրանի համար մեկ դիվանագետը, այլ կերպ նա չէր կարող ասել։ Ես կարծում եմ, որ 1-2 օր հետո պետք է որ այդ հակամարտությունը հանգուցալուծում ունենա, որովհետև մենք տեսնում ենք, բացի ամեն ինչից, մենք տեսնում ենք, որ Իսրայելը պատրաստ է նաև աջակցել Թեհրանից ուրեմն փախստականների տեղափոխումը։ Այսինքն Իսրայելը մի քանի անգամ հայտարարել է, որ Իրանի ժողովրդի դեմ նա որևէ պատերազմ չի մղում եւ չի պատրաստվում մղել։ Իսրայելը մի քանի անգամ շեշտակի հայտարարել է, որ իր թիրախը, իր նպատակը կանգնեցնելն է Իրանի միջուկային ծրագիրը, որը արդեն մեծ տագնապ է, վաղուց արդեն մեծ տագնապ է առաջացրել Իսրայելում եւ սա բնական է։ Տագնապը բնական է եւ հասկանալի, պարոն Վարդանյան, բայց արդյոք Իրանը միջուկային զենք ունենալու դեպքում իսկապես մի օր կհարվածեր Բա ինչ կաներ, իհարկե, առաջին այսինքն դա անհապաղ կհարվածեր, դրանում ոչ մի կասկ, ախր իրենք պաշտոնապես դա հայտարարում են։
պաշտոնապես։ Սա առաջին տարին չէ, ես նորից եմ ասում, 46 տարի է, ինչ գոյություն ունի այդ ուրեմն կրոնապետությունը, այդ ամբողջ ժամանակահատվածի ընթացքում նրանք այդ նույն բանը միշտ պաշտոնապես հայտարարել։ 46 տարում ստացվում է ոչ մի բան չի փոխվել, աշխարհաքաղաքական զարգացումներ, ընկալումներ, մարդու իրավունքներ։ Շատ բան է փոխվել, որտեղ այդ 46 տարում Իրանը հայտնվել է բազմաթիվ, տասնյակ, եթե ոչ հարյուրավոր պատժամիջոցների ճնշման ներքո։ Իրանը, ինչպես ես արդեն ասացի, հետընթաց է ապրել, շատ խորը հետընթաց է ապրել, բայց այդ ամբողջ ժամանակահատվածում Իրանը բավականին այսպես մեծ տեմպերով, լայն քայլերով շարունակել է իր միջուկային ծրագիրը։ Ես վերջերս տեսա հեռուստացույցով ծրագրերից մեկում ցուցադրեցին այն հսկայական ստորգետնյա ուրեմն կառույցները, որտեղ աշխատում են այդ նույն ատոմային ռումբը ստեղծելու ծրագրի վրա, եւ ակնհայտ է, որ եթե Իրանը կարողանար ուրեմն այդ կարճ ժամանակահատվածում ստեղծել իր ատոմային ռումբը, ապա անհապաղ կհարվածեր Իսրայելին, անհապաղ։ Դե պատկերացրեք, այդ հələ Իսրայելի բախտը բերել է, որ ընդհանուր սահման չունի Իրանի հետ, ընդհանուր սահման չունի։ Իսկ այնպես որ նաև մեզ Դե Պուտինն էլ է սպառնում միջուկային զենքով, բայց պարոն Վարդանյան, դա չի նշանակում, չէ՞ որ նա կկիրառի։ Պուտինը միայն սպառնում էր, բայց այստեղ չպետք է Պուտինին հավասարեցնել այդ այաթոլլաների հետ։ Սրանք ավելի խորամիտ են, սրանք ավելի վճռական են, եւ հետո սրանց գաղափարախոսությունը, սրանք այդ ծայրահեղ իսլամիզմի, ֆանատիկ իսլամիզմի գաղափարախոսությունը էապես տարբերվում է Պուտինի գաղափարախոսությունից։ Հետո Պուտինին չպետք է համեմատել դրանց հետ։ Բայց դուք տեսեք, եկեք համեմատություններ անենք։ Իսրայելը շատ փոքր պետություն է։ Ընդամենը 22,000-ից մի քիչ ավել քառակուսի կիլոմետր տարածք ունեցող։ Այն դեպքում, երբ Իրանի տարածքը 1.6 միլիոն քառակուսի կիլոմետր է։ Բացի այդ, Իսրայելի բնակչությունը մոտավորապես տարբեր հաշվարկներով կազմում է մոտ 10 միլիոն, իսկ Իրանինը 85-ից մինչև 90 համարյա միլիոն։ Հիմա այդ տարբերությունը մենք տեսնում ենք, չէ՞։ Այդ համեմատենք Ուկրաինա Ռուսաստանի հետ։ Քանի անգամ է Ռուսաստանը Ուկրաինայից մեծ։ Ուկրաինայում այսօր մնացել է 30-ից մի փոքր ավել միլիոն հասարակություն, ժողովուրդ, բնակչություն։ Ռուսաստանը 140 միլիոն։ Ռուսաստանի տարածքը 17 միլիոն քառակուսի կիլոմետր է, որը մոտավորապես 60 անգամ գերազանցում, 30 անգամ գերազանցում է Ուկրաինայի տարածքը։ Այսինքն այստեղ համեմատությունները տեղին են, բայց մենք տեսնում ենք, որ այստեղ նաև ակնհայտ է Իսրայելի վճռականությունը, որովհետև դե նախ Իսրայելը իհարկե իր մեջքին ունի այնպիսի հզոր դաշնակից, ինչպիսին Միացյալ Նահանգներն են։ Այն էլ Թրամփյան Միացյալ Նահանգները։ Այն էլ Թրամփյան Միացյալ Նահանգները։ Բացի դրանից իսրայելական լոբբին շատ ազդեցիկ է Միացյալ Նահանգներում։ Բացի ամեն ինչից էլ չմոռանանք նաև, որ այսօր Իսրայելում բնակվում են մոտ 700,000 Միացյալ Նահանգների քաղաքացիներ, որոնք ունեն Միացյալ Նահանգների անձնագիր։ Եվ իհարկե Միացյալ Նահանգները երբեք թույլ չի տա, որ այդ մարդկանց գլխին ինչ-որ վտանգ լինի։ Երբեք թույլ չի տա։ Դա մեկ, երկրորդը, Միացյալ Նահանգները դա այն երկիրն է, որ երբեք չի ներել եւ չի ներելու այն նսեմացումը, այն հզոր հարվածը, որը ստացավ 1979 թվականին, երբ որ կատաղած այսպես
ֆանատիկ մահմեդականները հարձակվեցին Միացյալ Նահանգների դեսպանատան վրա եւ առևանգեցին այնտեղ մի շարք Միացյալ Նահանգների քաղաքացիներին, որոնցից մի քանիսին նաև սպանեցին դաժանաբար։ Դա այն հանցագործությունն է, դա այն հարվածն է, որը Միացյալ Նահանգները երբեք չի մոռանա եւ որի համար անպայման վրեժ կլուծի։ Այնպես որ այստեղ ամեն ինչ հասկանալի է։ Ինչ է պետք տունը, առանձնատունը կամ ամառանոցը հաճելի, հարմարավետ դարձնելու համար։ Ճիշտ ընտրած կահույք, օրիգինալ դեկորներ, հյուրերին ընդունելուց գեղեցիկ սպասք, գուցե նոր սփռոց։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորավոճ սպասք եւ կահույք հորեկա բնագավառի համար, տեքստիլ, տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Ընտրեք այն, ինչ վաղուց փնտրում էիք Fortuna Home and Country House-ում, ձեզ համար եւ որպես նվեր ձեր մտերիմների համար։ Յուրաքանչյուր զարդ գլուխ գործոց է, պատրաստված ամենայն ճշգրտությամբ եւ կրքով, որոնք կընդգծեն ձեր անհատականությունն ու գեղեցկությունը։ Մեր զարդերը պարզապես աքսեսուարներ չեն, այլ սիրո խոստովանություններ, որոնք կդառնան ձեր հիշողությունների խորհրդանիշը։ Դրանք ձեզ կդարձնեն ոճային եւ գրավիչ։ Ձեր պատմությունը սպասում է։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության, փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Երևան շիփինգ, սենսացիա ստեղ, հա։ Այո, ճիշտ եք եկել։ Սադրոցներ Երևան ուղարկելը $2.99 օթանավով։ Այո, Իսկ եթե դոլար ուղարկես, դոլար ստանան։ 1%, հա։ այո, Իսկ որ տանեն տուն հասցնեն, էլի 1%, հա։ 2%։ Երասը ծրի է, էլի։ Ժողովուրդ սենսացիա, ծրի է։ Նորթ Հոլիվուդ կլենդել։ Jackpot հագուստի վաճառակենտրոնը վերաբացվել է Թահանգա քաղաքում։ Նոր տեսականի, նոր արժեքներով ու նոր զեղչերով։ Եվրոպական հագուստ եւ կոշկեղեն կանանց, տղամարդկանց եւ երեխաների համար։ Օծանելիք, ճամպրուկներ, պայուսակներ, գիշերանոցներ, գոտիներ եւ դրամապանակներ։ Մեծ ապրանքատեսականի, մեծ զեղչերով։ Համեցեք Jackpot Թահանգայում։ Հասցեն 7057 Foothill Boulevard։ Հեռախոս 818 813 2252։ Jackpot։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ, Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Հեռախոս Հայաստանից +374 55 50 90 52, ԱՄՆ-ից 818 967 567։
Այս կոնֆլիկտի ֆոնին գանք մեր խնդիրներին հնարավոր բախումը մեր հանրային քաղաքական վերլուծական դաշտում շատերն էին կանխատեսում, չէին բացառում ամեն դեպքում եւ հիմա սա անհանգստացնող էր հատկապես այն իմաստով, որ կարող է Ադրբեջանը օգտվել իրավիճակից։ Դուք մտահոգություններ ունեք այս կապակցությամբ։ Ոչ։ Ինչու՞։ Ես ոչ մի մտահոգություն չունեմ, որովհետեւ ես չեմ կարծում, որ Ադրբեջանը կփորձի օգտվել այս իրավիճակից, բավականին տագնապալից, բավականին սուր իրավիճակից, կփորձի օգտվել եւ հարձակում ձեռնարկել Հայաստանի վրա։ Ես դա բացառում եմ լիովին։ Ինչու, որովհետեւ Ալիևը շատ ավելի, այսպես գիտեք ինչ, շատ ավելի հեռատես քաղաքական գործիչ է եւ կշռադատող է։ Ինչ է դա Նա նշանակում։ շատ լավ հասկանում է, որ Հայաստանի վրա հարձակվելը այս պայմաններում շատ դառը հետևանքներ կունենա Ադրբեջանի համար։ Ամբողջ միջազգային հասարակության կողմից եւ առաջին հերթից մեր մշտական դաշնակիցներ Ֆրանսիայի եւ Միացյալ Նահանգների կողմից։ Ես կարծում եմ, որ այդ փաստը Ալիևը միշտ նկատի է ունենում եւ այդ փաստից երես թեքելը իր համար հնարավոր չէ։ Նա համբերատար կսպասի կտեսնի ինչով է ավարտվելու այդ կռիվը, այդ մղձավանջը, բայց ամեն դեպքում ես Ադրբեջանի կողմից որևէ վտանգ մոտ ապագայում չեմ տեսնում։ Մենք ավելի լավ է մտածենք մեր ներքին իրավիճակի մասին։ Մենք մտածենք այն մասին, որ մենք ֆինանսատնտեսապես, մենք բարոյահոգեբանորեն, մենք ուրեմն ամբողջ այսպես կոչված մեր անկախության տարիներին պարտվելով ինֆորմացիոն պատերազմում հասել ենք այս իրավիճակին, այս խայտառակ ես կասեի իրավիճակին, եւ շարունակում ենք այն սխալ ճանապարհը, որը ընտրել էին հələ դեռ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակվանից։ Դե տեսեք, սխալը սխալի հետևից։ Մայիսի 9-ին Հայաստանի ղեկավարը մեկնեց ուրեմն Մոսկվա, մասնակցելու համար այդ շքահերթին։ Մեկնեց Մոսկվա եւ առաջին իսկ պահից Ռուսաստանում հայտնվելով իրեն շատ վատ դրսևորեց, շատ վատ տեսքով ներկայացավ Ռուսաստանում, ինքնաթիռից դուրս եկավ, ես արդեն ասել էի, չէ՞։ Այո, մեր եթերում խոսել ենք դրա մասին, չէի ուզենա, որ շատ կենտրոնանայինք, պարոն Վարդանյան։ Ինչու, մենք խորհուրդ չտանք երկրի ղեկավարին մի քիչ ավելի ուշադիր լինել իր արտաքին տեսքի նկատմամբ։ Ինչպիսի տպավորություն են ստեղծում մարդկանց վրա, հասարակության վրա, այլ երկրների ղեկավարների վրա։ Խորհուրդ ենք տալիս, բայց եթե մենք տեսնում ենք մի բան, դե խնդիրների շարքում կարծում եմ ամենագլխավորը վարչապետի տեսքը չէ։ Այդ մեկ սխալ, չպետք էր գնալ Մոսկվա, չպետք էր ընդունել Լավրովին այստեղ Հայաստանում, չպետք էր առավել եւս ընդունել Մատվիենկոին մի քանի օր անց Հայաստանում։ Այս այդ բոլոր սխալները իրար հետևից Հայաստանի այսօրվա ղեկավարությունը իրեն թույլ է տալիս առանց հասկանալու, որ միջազգային հանրության կողմից դա շատ վատ տպավորություն է թողնում։ Ախր պետք է մի քիչ մտածել մարդիկ ինչպիսի տպավորություն են ստեղծում Հայաստանի մասին, Հայաստանի այսօրվա ուղղվածության մասին։ Վերջին հաշվով ինչքան կարելի է փորձել մի քանի աթոռների վրա նստել, ինչքան ժամանակ։ Ներքաղաքական խնդիր է լուծում, պարոն Վարդանյան, այդպիսով Հայաստանի իշխանությունը, որովհետև մինչև այդ շփումները ակտիվ չէին, հապկի հետ սառեցված էր գործընթացը, բայց ասում են, քանի որ նախընտրական տարի է, նախընտրական տրամաբանությամբ փորձեցին հետ չմնալ եւ Ռոբերտ Քոչարյանից եւ Ռուսաստանի հետ ակտիվացնել շփումները։ Դուք եւս կիսում եք այդ կարծիքը։ Գիտեք ինչ, այսօրվա իշխանությունը ընդամենը մեկ հարց է փորձում լուծել։ Իր իշխանության երկարաձգումը, ուրիշ որևէ հարց նրան չի հետաքրում։ Ոչ սոցիալ-տնտեսական վիճակը երկրի, ոչ արդարության հնարավոր հաղթանակի սպասումները, որ ժողովուրդը ունեցել է սկսած 2018 թվականից, երբ որ իշխանության եկան այս քաղաքացիական պայմանագիր կոչվող
կուսակցության ներկայացուցիչները։ Տեսեք, հիմա իրանց համար հանգիստ ազատության մեջ ֆրֆռում են եւ Սերժիկ Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչարյանը եւ ոչ միայն ազատ ֆրֆռում են, այլ նաեւ իրենցից ներկայացնում են այսպես կոչված ընդդիմություն։ Այո, եւ պատրաստում են ընտրությունների Եվ պատրաստվում են ընտրությունների եւ ունեն բավականին այսպես զգալի քանակի աջակիցներ, ցավոք սրտի։ Այս օրինակ անձամբից ցավ է պատճառում, որտեվ ես չգիտեմ, մեր ժողովուրդը միթե չի համոզվել այդ 20 տարի սերժական իշխանության տարիներին, միթե չի հասկացել, թե ինչ են իրենցից ներկայացնում այդ երկու հանցագործները, ծանրագույն հանցագործները, մարդասպանները, թալանչիները, բռնաբարողները, մարդկանց ունեզրկողները եւ այլն։ Միթե մինչեւ այսօր կարիք կա, անհրաժեշտություն կա ժողովրդին հասկացնել, նորից հիշեցնել, թե ինչ է կատարվել, ինչպես են մարդկանց ունեզրկել, ինչպես են ընդամենը ողջունի երկու բառի համար մարդուն ուրեմն ծեծելով սպանել հայտնի պապրավոկ սրճարանում ուրեմն։ Այդ ամենը միթե մոռացվել է։ Ես ուղղակի զարմանում եմ, գիտեք, դրա համար ինչպես ես, այնպես էլ մի շարք իմ գաղափարակիցներ հիմա բավականին լուրջ փորձում ենք աշխատանք կատարել ստեղծելու համար այսպես կոչված երրորդ ուժը, այն քաղաքական ուժը, որը էապես կտարբերվի եւ այսպես կոչված նախկիններից եւ այսպես կոչված ներկաներից։ Կարծում եք կկարողանա այդ ուժը այս մրցակցային պայմաններում իսկապես մրցունակ լինել, որովհետեւ երրորդ ուժ, այլընտրանքային ուժ շատերն են հիմա փորձում նախաձեռնություններով հանդես գալ, շատերն են ուզում լինել այդ երրորդ ուժը, բայց արդյոք երբ թեկուզ նախընտրական տրամաբանությունը կամ քաղաքականությունը գնում է այդ ներկա նախկիններ տրամաբանությամբ, այդտեղ հնարավոր է ճեղքել եւ լսելի լինել հանրության, առավել եւս ստանալ վստահության քվե։ Եվ նաև մինչև այս հակամարտությունը կամ այս պատերազմը Հայաստանի վարչապետը ամեն օր գրառումներով անդրադառնում էր առաքելական եկեղեցու հոգևոր դասին, բարձրագույն դասին, մասնավորապես կաթողիկոսին, դուք այս մասով ինչ կարող եք ասել, սրանով ամփոփենք մեր հարցազրույցը։ Դե գիտեք ինչ, Գարեգին երկրորդը, եթե ճիշտն ասեմ, ես իրեն վաղուց եմ ճանաչում անձամբ, իմ աչքի լույսը չի, բայց ոտնձգությունները հայոց առաքելական եկեղեցու նկատմամբ ես իհարկե չեմ ողջունում։ Բայց դա եկեղեցու նկատմամբ է, պարոն Վարդանյան։ Ասում են հոգևորականների նկատմամբ է, ինչ է եկեղեցու։ Եկեղեցու նկատմամբ է սա։ Կաթողիկոսն ու եկեղեցին նույնն են։ Ոչ նույնը չեն։ Նույնը չեն։ Բայց կաթողիկոսի նկատմամբ այն գործողությունները, որոնց մենք ականատեսնենք այսօր, այսպես թե այնպես հարված են հասցնում նաև մեր եկեղեցուն, մեր առաքելական եկեղեցուն, այնպես որ այստեղ այսպես միանշանակ դատողություններ անել չի կարելի։ Հիմա ինչ վերաբերում է երրորդ ուժի ձևավորմանը, դե գիտեք ինչ։ Չէ, երրորդ ուժը, որը կարողանա այդ պայքարում գտնել իր տեղը եւ լսելի լինել հանրության համար։ Այ հիմա դրանով էլ զբաղված ենք, անձամբ ես դրանով եմ զբաղվում եւ իմ գաղափարակիցները։ Առայժմ դեռ վաղ է որևէ գնահատական տալ այդ առայժմ դեռ գոյություն չունեցող երրորդ ուժին, բայց ես չեմ կասկածում, որ մոտ ամիսների ընթացքում այդ երրորդ ուժը վերջնականապես կձևավորվի եւ իր մասնակցությունները կունենա ապագա ընտրություններում։ Մենք չպետք է թույլ տանք, որ ազգային ժողովում նորից հայտնվեն այդ նույն ազգադավ անձնավորությունները, որոնց մենք բոլորս շատ լավ ճանաչում ենք, սկսած առաջին նախագահից, վերջացրած երրորդ նախագահով եւ այսօրվա այսպես կոչված վարչապետով։ Մենք դա չպետք է թույլ տանք։ Հերիք է, այդքան սխալներ արեցինք, հիմա մենք ինքներս մեր սխալների վրա պետք է սովորենք։ Ինքներս պետք է սովորենք։ Արդեն ժամանակը հասունացել է, որպեսզի մենք խորապես գիտակցենք, ինչ է տեղի ունեցել, ինչ է պատահել մեր երկրի հետ, ինչպես ենք մենք զրկվել Արցախից, ինչպես են մեզ սպառնում հիմա զրկել նաև Սյունիքից, եւ ընդհանրապես այդ քանի գլխանի է այդ Իլխամ Ալիևը, որ
Հայաստանը անվանում է Արևմտյան Ադրբեջան։ Ես չգիտեմ, եթե այդպես լինի, եթե մենք շարունակենք լռել, եթե մենք շարունակենք պարտվել ինֆորմացիոն պատերազմում, ապա վաղը մյուս օր այդ նույն Ալիևը կասի, որ հայկական լեռնաշխարհը նույնպես Արևմտյան Ադրբեջան։ Ես չեմ զարմանա, որ նա այդպիսի լկտիության էլ հասնի։ Այնպես որ այդ ամեն ինչը պետք է կանխել, իսկ կանխել կարող է միայն այն ինչի մասին մենք հիմա խոսում ենք, երրորդ ուժը կարող է, եւ այդ երրորդ ուժը իրենից պետք է ներկայացնի, գիտեք ինչ, ոչ թե դատարկաբանության վրա հիմնված ինչ-որ մարտավարություն կամ ռազմավարություն, այլ հստակ ժողովրդավարական բնույթ կրող արժեքների եւ սկզբունքների վրա եւ առաջին հերթին իհարկե ազգային շահերի պահպանության վրա։ Այդպիսին պետք է լինի այդ երրորդ ուժը։ Մի քանի հոգի մենք վերջերս հանդիպում ենք ունեցել իմ գաղափարակիցների հետ, քննարկել ենք այդ բոլոր հարցերը, առայժմ դեռ կազմակերպչական հարցեր կան շատ, բայց ես հույսով եմ, որ մինչև ընտրություններ այդ երրորդ ուժը կձևավորվի եւ իր խոսքը կասի դեռ։ Մենք ձեզ հաջողություն ենք մաղթում, պարոն Վարդանյան, շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, որ զրուցում էի քաղաքագիտության դոկտոր Արկադի Վարդանյանի հետ, մեր ուղիղ եթերները կարող եք դիտել Patreon-ում, նաև այդ հարթակում աջակցել մեզ էկրանին երևացող QR կոդով։